Ողջույն, Ռեալ Պոլիտիկն է եթերում եւ այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք հայոց համազգային շարժում՝ Կուսակցության նախագահ Արարատ Զուրաբյանին։ Բարևձե՛ս։ Բարո՛ւ Զուրաբյան, այսօր հանգամանքների բերմամբ գույություն ունի իշխանություն, գույություն ունի չիշխանություն եւ գույություն ունի ակտիվ քաղաքականության մեջ հանդրույթ, տարբեր խմբեր, շարժումներ, կուսակցություններ, որոնք իրենց ոչ իշխանության մեջ են տեսնում ոչ ոչ իշխանական ճանբարում եւ այդ մարդիկ իրենց օրակարգը ձևավորելու այդ շարժումները իրենց գաղափարները իրացնելու մարդկանց հասցնելու իսկապես օրհասական խնդրի առաջ են կանգնած Դուք ձեր քուսակությունը այդ մարդկանց շարքում եք եւ այդ խմբում եք նախ կուզեմ որ բնորոշեք այն ինչ կա քաղաքական դաշտում ընդհանրապես եւ ձեր անելիքների հա ավելի ազատական դրամատուրգներ եւ հայացքներ ունեցող մարդկանց անելիքների պատկերացումները կարողanak նկարագրել անելիքները հսկայական են մի բան պետք է fix-ել որ ներկայումս հայաստանում ստեղծված է նոնսենսային մի քաղաքական իրավիճակ ինչպես նշեցիք արկայ է իշխանություն վայ իշխանություն արկայ է նաեւ ոչ իշխանական արկայն ոչ իշխանական ուժեր որոնք որ մեծ հաշվով քաղաքական իրենց մտածումների սկզբունքների առումով որևէ բանով չեն տարբերվում այսօրվա իշխանություններից տարբերությունը միայն նրանում է որ նրանցից մի մասը կամ գրեթե բոլորը պատկերացնում են որ իրենք ավելի լավ կարող են ղարավարել Հայաստանը, բայց որևէ բան քաղաքական, ուրեմն յենթակառուցվածքների առումով նրանք փոխելու մտադիր չեն, նրանք բոլորն են կողմնակից են Եվրասիական տնտեսական միությանը ինտեգրվելուն, դեռ ավելին, եթե այստեղ իշխանությունը գոնե կարող է հայտարարել, որ մինչև սեպտեմբերի 1-ը ինքը տարիներ շարունակ փորձել է, ասենք, այլ ճանապարով տանել Հայաստանը, միգուցե չխոսի դրա մասին, բայց բոլորի համար պարզ լինի, որ որոշակի պարտադրանքի ու ճնշման ներքո, ասեն գնացել է այս քայլերին, ապա ավելի важը այն է, որ ոչ իշխանական ուժերը երբևէ նույնիսկ սրա մասին չեն էլ մտածել, նրանք մշտապես հայտարարել են, որ Ա, մի բախ փորձել են շանտաժի ենթարկել, որ Հայաստանի իշխանությունը vatն է, որով հետեւ կարող է Հայաստանը տանել Ռուսաստանից հերրու։ Հաջորդ պահին փաստորեն պայքար են մղում նրա համար, որ ապացուցեն իրենց ռուսաստանյան տերերին, որ իրենք կարող են շատ ավելի լավ ծառայել, քան թե ներկայիս իշխանությունն է ծառայում։ Այսինքան այս փաթեթը անկախ նրանից իշխանություն թե ոչ իշխանություն ունի ուրույն իր մտեցումները եւ իր ճանապարով ընթանում է հանրության որոշակի զանգված, բավականին ծվար զանգված հետևում է ոչ իշխանական ուժերի։ Քանաբ, պարոն Զորաբյան, որը Հայաստանի ինքնիշխանության կորստի ճանապարհն է։ Թե իշխանություն, եւ թե ոչ իշխանություն, ցանկացած պարագայում եւ նույնն է։ Երկու երկու դեպքում էլ, ահա, ահա, ուժի անելիկի, այս դիմա երրորդ ուժի անելիկի մասին։ Հիմա, տեսեք, ինչպիսի իրավիճակ է ստեղծվել ը ոչ իշխանական ուժերը այնպես մի շանտաժի մթնոլորտ են ստեղծել որ ցանկացած ոք եթե ունի այլ տեսակետ որևէ հարցի վերաբերյալ ասենք լավ կողմ չի եվրասիական ասենք թե համապատասխան ինտեգրմանը կողմե ევրոասոցացմանը ունի այլ մտեցումներ ինչ որ հարցերի շուրջ մտածում են որ Հայաստանուն պետք է ոչ միայն իշխանափոխություն այլ ընդհանրապես համակարգային փոփոխություն որտեղ պետք է վերիցվար ամեն ինչ փոխել մտեցումներ Կամ ընդհանրապես դեմ է եվ, եւ մեկ եւ մյուսին ունի Նիկոլ Փաշինյանի դեպքում ուղղակի դուրս դնել Հիմա հիմա մենք հայտնվել ենք մի ասենք այնպիսի իրավիճակում որ եթե որևէ բառ ասում որը որ չի տեղավորվում այս ամ այն ուրեմն սենարիի մեջ, որը որ նրանք են սպասարկում, նրանք պատրաստ են ինչ որ հարցակվելու եւ հոշոտելու իրենց յենթակա դրատավ միջոցներով, իրենց, ասենք թե, պաշտոնական ու ոչ պաշտոնական ինչ որ անհատներով, որոնք կոնկրետ աշխատանք են վարում, այնպիսի աշխատանք վարում են ընդհանրապես հատուկ ծառայություններում, նրանք այդ ոչի աշխատանք են տանում, դրա համար պատահական չի, որ ես մասշտաբես ասում եմ, որ Հայաստանի համար մեկ օրհասական խնդիրը իմ կարծիքով գնալով դառնում է լյուստրացիայի հարցը, որովհետև լյուստրացիան անհրաժեշտ է, որpիսի մենք θածը 4-ից կարողանանք, ասենք, տարբերել, որովհետև մարդկաց մի հատված կա, որոնց դիմակը պետք է պատրվի։ Հիմա անելիքների մասին, իրող դրանք հսկայական են, շատ *}$ ժամանակա հատված է, ես կարծում եմ, որ իշխանության եւ ոչ իշխանական ուժերին որոշակի օրեն որ հաջողվել է մեր ժողովրդին վերել մի ուրաման հարթություն, որտեղ քնարկվում է հետեւյալը՝ լավ ռուսաստանից հեռու իսկ անվտանգության խնդիրները նման խնդիր չկա կամ շատ լավ ասել են առանձին մարտիկ, ես էլ կրկնեմ Ա, եթե վերացնում ես արժանապատվությունը տանվտանգությունը չի կարող գույցուն ունենալ։ Հիմա մենք պետք է կատարենք տքնաճան աշխատանք իհարկե շատ բարդ աշխատանք է այն պայմաններում որում մենք ենք հայտնված բոլորս անկախ նրանից որ քաղաքական ուժն է ներգայացնում սակայն ես համոզված եմ որ առաջիկայում առաջիկա ասենք ժամանակահատվածում այն քաղաքական ուժերը, անհատները, միավորները, հասարակական կազմակերպությունները որոնք տեսնում են որ սա հայաստանի կորցանման սկիզբն է կամ արագընթաց ընթացքը ասենք թե այստեղից սկիզբ դրվեց ը կարծում եմ, որ կկարողանան իրենց մեջ ուժ գտնել եւ փորձել գտնել հարթակներ, որտեղ կարող են հանդես գալ եւ փորձել փոխել, ասենք, այն ինչ որ կա այսօր։ Եվ ամենակարևորը, ոչ մեկ չի հաշվարկել մի կարևոր սցենար, որը որ մեզ մոտ արկա է, սցենար, որին ոնց որթե գնում է աշխարհը, որին տանում է ռուսաստանը կամ ռուսաստանին են տանում այս սցենարով։ Եկեք մի բան ապատկերացնենք այսօր Ուկրաինայի հարցի հետ կապված եւ ընդհանրապես Ռուսաստանը իր այսօրվա դիրքորոշումը այսինքն որթեգրած բերելու են նրան, որ Ռուսաստանը շատ հնարավոր է տնտեսապես ել քայքայվի քաղաքականապես էլ հայտնվի լրջագույն մեկուսացման մեջ։ Եվ որևէ մեկը այս սցենարը չի հաշվարկել եւ չի հաշվարկել նաեւ ինչ որթեգ կհայտնվի Հայաստանը այս սցենարի પરાգայում։ Դիցուկ 3 ամիս հետո Ռուսաստանում լինի տնտեսական դեֆոլտ որին գնում է, որից որ, որի մասին խոսում են հենց նույն ռուսական քաղաքական աուտոնտեսական շրջանակները, որովհետեւ եթե նաֆտի գների անկումը էլի շարունակվի, ուրեմն ռուսաստանը կանկնելու է դեֆոլտի առաջ։ Ինչ է լինելու հայաստանի տնտեսության հետ, ինչ է լինելու ընդհանրապես մեր պետության հետ։ Իսկ եթե ավելի խորանա դա, իսկ եթե ռուսաստանում սկսեն դժգոհություններ։ Եթե այդ վայրիվերումները ընդանան ասենք, թե ուր ենք մենք հայտնվել ու էլի 100 տարի առաջ։ Միadvantage հարցերը որտեղ էլ այդ նա դեմ, այո։ 100 տարի առաջ սա եղել է։ 10 ոճված որ չկրկնվի, բայց ուզում եմ ասեմ, որևէ մեկ այդ վտանգը չի հաշվում։ Քաղաքական օրակարգի կարևոր հարցերից մեկը շարունակում է մնալ համանահդրական փոփոխությունների թատեթը, այդ արթիվ Սերսարքսյանը խոստացել է իր խոսքը ասել Փետրվար-Մարտ ամիսներին գոնե հայացակարգի վերաբերյալ իր տեսակետը հայնելուց հետո հնարավոր է որ համանդրության տեքստի վրա սկսեն աշխատել մասնակիցները։ Ընթերապես ինչ եք դուք կարծում։ Մեզ այսօր երկրին որքանով էอันդրաժեշտ այդպիսի փոփոխություններ եւ որքանով կարող են երկրում կուտակված հարցերը, խնդիրները իսկապես լուծում գտնել հենց համանդրական փոփոխություններով։ Այդ հանդրախվեյով, որի արդյունքում կառավարման ձևի փոփոխmap հնարավոր կլինի երկրում բեկում մտցնել։ Ուրեմն մենք հայտնվել ենք մի յուրահատուկ իրավիճակում։ Այստեղ կարելի ասել քաղաքական հարթակում գործունեություն ունեցող բոլոր քաղաքական ուժերը իրենց ծրագրային ուրեմն կետ են ունեցել, գրեթե բոլորը, որ ասենք կողմնակից են համանդրության փոփոխանը, parlamentական կառավարմանը եւ այլն եւ այլն։ այլ. Հիմա երբ այդ հարցը հասունացել է, Չգիտես ինչու բոլորը ուրեմն եկել են միեզրահัง կամ էլի գրեթե բոլորը, որ Սահմանադրական փոփոխությունների ժամանակը չէ կամ սա պայմանավորված է նրանով, որ Սերժ Սարկիսյանը փորձում է ապահովել իր կառավարման հնարավորությունը, վերարտադրությունը եւ այլն եւ այլն։ Անկախ նրանից սահմանադրական փոփոխություններ կլինեն թե չեն լինի Սերժ Սարկիսյանը ցգտելու է իր վերարտադրությունը այս կամ այն ձևով կազմակերպել։ Եվ այս քաղաքական ուժը, որ այսօր իշխանության է, ցանկացած բaragայում փորձելու է պահանել իր իշխանությունը ցույցը այդտեղ առաջին դեմքը կլինի Սերգեյ Սարկսյանը, թե երկրորդ կամ երրորդ եւ այլն, դա էական չէ։ Այս քաղաքական ուժը չի պատրաստվում գոնե ինքը իր համար հեռանալ քաղաքական հարթակից։ Եվ սա կլիներ անկախ նրանից, համանահանրական փոփոխություններ ուրան մեկում է, որը դեռ գործող համանահանրության եւս ծույլ է տալիս միանշանակ, միանշանակ։ Անդվորում մի բան ակնհայտ է, որ համանadrությունը ամեն ինչ է թույլ տալիս, եթե պետք է կարելի է 20 օրով փոխանցաներ մեկին, հետո նա հրաժարական տա, լինի նույնիսկ կարկան։ Նկատի ունեմ դրա տեխնիկական լուծումներ այնքան շատ են, որ մտածելու ովորևէ խնդիր չկա։ Հարցը այլ է։ Համամասնատրական փոփոխությունները անհրաժեշտ են Հայաստանի համար, անհրաժեշտ են եւ դա ակնհայտ է։ Ընդհանրապես երկու կարևորագույն էլեմենտ մեր հասարակության համար պարտադիր են։ Դա, ուրեմն, իշխանության որոշակի, ասենք, տարանջատումն է եւ 100% 100%-անոց համամասնական ընտրական համակարգը։ Սրանք լրջագույն, ասենք, խնդիրներ են, որոնք Հայաստանին անհրաժեշտ են, որովհետեւ այսօր միաբևեր կառավարումը ուրեմն զսպումների ու հակակշիռների համակարգի բացակայությունը ներել են, ստեղծել են մի վիճակ, որ ասենք իշխանության գտնվող քաղաքական ուժը կամ նրա ղեկավարը ուզորպացնում է ամբողջ իշխանությունը, նա է կոնկրետ ասենք թե Բացարձակ իշխանությունը մնացած բոլորը սпасարկում են այդ իշխանությանը կամ այդ իշխանությանը Այսինքն դուք ասկացում եք, որ իշխանությունը եթե պետք լինի այդ 41 ընտրատարածքերում ընդգրկված այն մեծամասնականով ընտրված олиգարխներին ցուցակներում կուսակցական Ես չեմ կարծում, որ այդտեղ բարդություն կա։ Ես նույնիսկ հակառակը գտնում եմ, որ ոչ իշխանական ուժերը տապալեցին սրա հնարավորությունը, որովհետև Ես ոնց որ նայեցի, հետևեցի parlamento-ում ընդհանцоող քվիարկությանը, եթե մի քիչ ավելի նորմալ աշխատեին, հավանաբար 100% համամասնականի հարցակմտներ օրակարգ եւ ընդդաց կստանար։ Ա, Ես կարծում եմ, որ իշխանությունը նույնիսկ ասենք դուք այն օմենենի ընդտրական ամբողջ այն, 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 այն բացերը որոնք միջև օրս եղել են կարծում եք որ համամասնականով հնարավոր կլինի ես չեմ կարծում թե բոլորը հնարավոր կլինի բայց եկեք մի բան ֆիքսենք եթե որովհետեւ մեր իմացած շատ առաջատար երկրներ մեծ բրիտանիան մեծ նահանգը 100% մեծամասնական ընդրադարձով է միանշանակ ես Ձեր հետ համաձայն լինելով ասեմ մի բան ամերի լրացումները մի քիչ տարբեր են ասենք յուրական ճուր երկիր իր սպეციֆիկ ասենք իրավիճակը ունի եւ եթե մենք նայում ենք նույն parlamentական ընտրությունների ժամանակ նույն հարապետական կուսակցությունը չի հավաքել 50+1 ցայն իհարկե խնդիրը չի դրված եղել 50+1 հավաքել որովհետեւ նրանք վստային եղել որ մայորիտարից <Cancel> <WILLIAM> ստանալու են ասենք <Cancel> <և> թե այն ուրեմն հատվածը <Cancel> Ա, սակայն մի բան ակնհայտ է ես գտնում եմ որ մեր տիպի պետությունում որպիսի քաղաքական process-ների ուրեմն վորակը, մակարդակը մի քիչ բարձանալու միտում սկսի դրսևորել միգուցե պետք է այդ 100%-անոց համամասնական որովհետև գոնե մի բան ակնհայտ է դառնում որ գնալով շատանալու են այն մարտիկ ովքեր փորձելու են սուսակ <th>փանցել և նույնիսկ այդ մրցակցությունը որոշակի օրեն ասենք թե ինչ որ արդյունք տալու է բայց ելի եմ ասում սահմանադրության հարցը ընդհանրապես կարևորագույն հարց է ինչև է ես գիտում եմ որ այստեղ հարցերի մի ամբողջ փաթեթ կա որտեղ պետք է պորսել գալ կոնսենսուսի ու ընդանալ լավ սակայն դրության հետ կապած այսինքն հիմա քննի դու գնում է նրան քննի դու գնում է նրան ահա որ հիմա Սերգսյանը գնում է վեր արտադրելու ասենքի հիմա կարելի է այդ հարցերը համանահդրական փոփոխությունների մեջ ներառել ու արձանագրել որ ներկայիս կոնկրետ նախագահը չի կարող զբաղեցնել է ՍՍՍ պաշտոն չգիտեմ նկատի ունեմ խաղի կանոնները որոնց կարելի է գալ այս մերժել համանահդրական փոփոխությունները նման են նրան, որ ասել դե գիտեք ինչքանի դեռ այսօր Հայաստանում այս իշխանությունն է, այս օդ պետք չի, բերեք չշնչենք, որովհետև ասենք այս իշխանությունից ոչ թե ազատվենք սրանից, մենք ասենք չենք շնչելու մոտավորապես նման մի բան, ասենք ես գտնում եմ, որ նրանք անհրաժեշտ են։ Ես այսօր չի որ գտնում եմ դա։ Ես գտել եմ դա այն ժամանակ, երբ որ կոնկրետ Սերգեյ Սարկսյանը կարծում շատ հակառակ կարծիքի էր, տեսակետի էր, կամ գոնե հակառակ տեսակետը բնդողների թիմներ ներկայացնում կամ մնացած բոլորը։ Ինչևէ, ես սահում եմ, որ քաղաքական ալերերը նրանք ովքեր որ ահա ցանկ ծրագիր են գրում քաղաքական միավորի իրենք կարող են շեղվել իրենց ծրագիրից եւ հայտարարել որ իրենց ծրագիրը արդիական չի այսօր եթե հարց արդիական չի ինչու է ներառվում ձեր ծրագրերը արտաքին քաղաքական իրավիճակը տարածաշրջանում խոշոր հաշվով ամբողջ եվրասիական նաեւ եվրոպական հատվածում լրջագույն փոփոխություններ են աշխարակարգին է կարծես փոխում։ Ենի նշում։ Եվ հասկանալի է, որ Ռուսաստանի գործողությունները չեն կարողան հետևանք մնալ, եւ որպես երկիր, որը շատ մոտ է գտնվում աշխարագրորեն, եւ որպես ռազմավարական դաշնակից, եւ որպես լիբերալ արժեքներ դավանող մեկը, եւ նաեւ անցյալում մի իշխանության mass կազմող մեկը, որը լինելով այդ հայացքների գրողը, հասկացել է Ռուսաստանի ռազմագիտական նշանակությունը Հայաստանի համար այ այսօր ինչպես եք տեսնում իրավիճակը նաև ռուսաստանի հետ հետագայում ինչպես պետք է ձևավորվեն հարաբերությունները եւ ընդհանրապես ձեր տեսլականը տարածաշրջանային նոր խմորումների զարգացումների վերաբերալ այդ թվում Ղարաբաղի ցարքավորման գործընթացի շուրջ եկեք նայենք մի բանի ես սրա մասին արդեն ասել եմ ու ոչ մի անգամ ուզում եմ եւս մեկ անգամ կրկնել Մենք երբ որ ինչ որ հարցին ուզում ենք անդրադառնանք Հայաստանում, չգիտես ինչի վերցնում ենք տվյալ պահի իրավի իրավիճակը, որ տվյալ պահին այս իրավիճակն է ստեղծվել ու փորձում ենք եզրահանգումներ անել, թե ինչ պետք է լինի, ուր մենք պետք է գնանք, հիմա ինչ կայլ պետք է անենք, սրա մասին մենք տարիներ շարունակ նախազգուշացրել ենք։ Մենք նախազգուշացրել ենք, որ նույն հարավային Կովկասում ստեղծվում են բաժանարար գծեր, որոնք վտանգավոր են որովհետև ընդհանրապես շատ շահեկան կլիներ, որ այս պետությունները կոնկրետ չունեն այն խնդիր, չունեն այն բաժանարար գծեր, չլինեին անվտանգության տարբեր համակարգերում, պետք է դիվերսիֆիկացնել Հայաստանի հնարավորությունները։ Հիմա խոսում ենք նրա մասին, որ Հայաստանը թույլիկ պետություն է, գրեթե տնտեսություն չունի, ո՞վ են դրանց մեղավորները, ովքեր են այն պատասխանատուները, որոնք պետք է կոնկրետ փորձեն կերտել այլ Հայաստան։ Հիմա մենք ունենք այն, ինչը սերմանել են այս մարտիկ, տարիներ շարունակ եւ բերել են, հասցրել են սրան։ Հիմա մենք կանգնած ենք իհարկե շատ լուրջ վտանգների առաջ, շատ լուրջ վտանգների առաջ, որովհետեւ մի կողմից, մի կողմից որպես ազատական, ասենք, ուժի ներկայացուցիչ, քաղաքացի, նայում եմ, որ ինչ որ բռնապետությունների փորձում են ասենք որոշակի օրեն այդենց տեղը դնել դրական եմ գնահատում սակայն յուս պահին տեսնում եմ որ հայտիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյիյ չվարելով նախաձեռնողական քաղաքականություն այս ուղությամբ չփորձելով հասնել նրան, որ որபிսի խնդիրը լուծում ստանա, ասենք մենք մշտապես վտանգում ենք, ավելի ենք կոնկրետ, ասենք վտանգում մեր բոլորիս, ասենք կացությունը այս տարածաշրջանում, թե ընդհանրապես Հայաստանի հարաբերության, թե Արցախի, չեմ ուզում նույնիսկ բաժանել, գտնում եմ, որ միառնույններ լինելով երկու տարբեր քաղաքական միավորներ մենք մի ընդհանրություն ենք սակայն ես կարծում եմ որ մենք բավականին լուրջ բացթողումներ են կունեցել մի դրական միտում տեսնում եմ այս ամենի մեջ ուրեմն բոլորը խոսում են նրա մասին որ ռուսաստանը տնտեսական լուրջ հարված է ստանում նավթի եւ գազի գների անկումից ասենք ուրեմն այդ համակարգում ես գիտում եմ որ ադրբեջանը նույնպես լուրջ հարված է ստանալու որևէ մեկը սրա մասին չի խոսում բայց ցանկացած պարագայում եթե նաֆթի գները ասենքիչն են, են մինչև 40 դոլար են թադրենք կարծում են, նույն են, եմ նույն Ադրբեջանը կհայտնվի շատ ծանր վիճակում որովհետեւ այնտեղ էլ կոռում, այո, եւ այնտեղ այն, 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 էլ նույնտեղ ցությունն է կոռումբացված իշխանություն, մի համակարգ, որը ամբողջությամբ ենված այդ նաֆտադոլարների վրա եւ նրանք էլ ասենք թե որոշակիորեն կորուստներ կունենան ինչեւէ գտնում եմ, որ սա ցափվելու ժամանակն է, բոլորի համար է սափվելու ժամանակ, նրանց ովքեր որ երկար պահում են իշխանությունը եւ չեն գիտակցում, որ կարող են կորցանել Հայաստանը, նրանց ովքեր ոչ իշխանական ինչ-որ հարթակ գravelով փորձում են խոսել ուրամեն որոշակի խնդիրներից, որոնք ունեն կարեւորություն հանրային կյանքում, բայց առանցքայինը չեն եւ ընդհանրապես ամբողջ մեր հասարակությանը պետք է ասել, որ Եկել է սթափվելու պահը։ Իրոք մենք շատ աչալուրջ պետք է լինենք գոնե այս մոտակա ժամանակահատվածում, առաջիկա կես տարիների ընթացքում, որովհետև ցանկացած վայրի վերում հնարավոր է եւ ցանկացած զարգացում հնարավոր է։ Ցանկացած զարգացում հնարավոր է, ես սրա մասին մշտապես ասում եմ, շատ շատերը։ Ինկապես ի՞նչ սցենարներ կշահի։ Շատ շատերը մտածում են, որ գիտեք ինչ ճահիճուն ոչինչ չի շարժվում նմանատիպ մի ճահիճ կար սովետական միություն էր կոչվում եւ թվում էր թե ոչինչ չի շարժվի բայց ասենք 88-ին միայն քիզի զարթոնք սկսեց որ որևէ մեկ մեկը չէր կարող ակնկալել բայց նախում էր ներսից ու եւ բայց որևէ մեկը չէր կարող аհա ենթադրել որ ենթադրենք Բերլինի պատը կփլուզվի որ սոցիալիստական ճամբարի պետությունները հերթով կոնկրետ ասենք թե կնկրկվեն ասենք այլ համակարգ հետո հարցը կհասնի նրան որ ղախին խորթային միուսան առանձին հանրապետություններ կփորցեն գնալ փորոսում են նրա մասին որ Ռուսաստանը գրավել է ղրիմը այո Ռուսաստանը այս 20-25 տարիների ընթացքում գրավել է ղրիմը եւ այսօր ինչ որ պայքարում է լուգանսկում կամ դոնբասում, բայց կործրել է ուրեմն ամբողջ արևելյան եվրոպան, կործրել է խորթային միության, ասենք թե 2/3-ը կարելի է ասել Նում, տարածքի առումով չասեմ, Ռուսաստանի տարածքի մեծ ես, և է, եւ ամենակարևորը եւ ամենակարևորը այդ երկրին իր հսկայական ռեսուրսների ապագայում, իր հսկայական հնարավորությունների ապագայում չի հաջողվել զեվավորել այնպիսի տնտեսություն, որի արցունքում իր հասարակ քաղաքացին կարող էր երջանիկ կա։ ապրել։ Ցավալի է սա, որովհետեւ ոչ մեկս մեզանից ոչ ոք ասենք թե ոչ մի դեմ բան չունի ընդհանրապես Ռուսաստանի նկատ Բոնփի ես կարծում եմ որ խնդիրը այստեղ ինչպես եւ Հայաստանում նույնն է մարդիկ ովքեր բռնազավթել են իշխանությունը մշտապես տանում են այս ճանապարով իրենց երկիրը որովհետեւ առաջնային շահը իրենց եսն է իրենց ես, սկրբանն է եւ այս ճանապարը տանում է դեպի կորցանում։ Շնորհակալություն պան Զուրաբյան։ Ես հիշեցնեմ որ իմ հյուր ներ հայոց համազգային շարժում կուսակցության նախագահ Արադ Զուրաբյանը մնացեք баров կհանդիպենք։